Anılır Geburt Hoye Mokvisu Kuamen İçmes Yerçerundu Papaki Çuriyagin Anbesal İmançı Yupapaki Kez Der Aşkoskere Vahan Koktatsune Vor Bir Mardurusukunen Araç Geser Ziroç Çuç yotar tuvaganin zınat ansnavur kümmene vahan koktati vorun hişadage hayastan yan çarakela gan yegiret ingidone ays ansat çapatkan kaçkin koktiyat kavari hosrov nakarari zavagener yotar tuvaganin direk ve çavuk karaslagan tuvaganların Arap nereye gaz Եվ քրավադ էին Հայաստան աշխարհը, սակայն մեր հայ իշխաններեն Թեոդորոս Պուշկինի գրծադեր խաղապար ունենալ, որ կարելի է քրիստոնյա երկիրը իսլամական զորքերու և պետության հետ հաշվի նստիլ և խաղաղություն ասադել, և գրծավ համոզել այն ժամանակ ամիրաբեդը և Հայաստանը 50-60 տարի շուրջ Խաղաղ գյանք մաբրեցավ իր իշխաններով, իր դրոնական ազատությամբ։ Սակայն մարդիկ կփոխվին և իրենց հետ վերապերմունքն էլ կփոխվի։ Եվ ահա 700-ական ծվականներն սկսյալ արաբները սկսան փոխել իրենց քաղաքականությունը և ուզեցին իսլամը ամբողջովին բարդացրել Հայաստան աշխարհի վրա։ Սակայն քանի որ դակավին իշխաններ իրենց զորքերով խոյություն ունեին, չէին համարձակել բացահայտ կերպով այս բանը կատարել։ Ըսկ իսմը Մրուան Մուհամմեդը կփորձեր իր զորավարի միջոցով, ոգպայի միջոցով Հայաստանը կամաց-կամաց իրեն ենթարկել։ Սակայն որվա կաթողիկոս սրբագյաց անձնսահակ զորապորեցի կկարողանա արաբներուն համոզել կոնե ժամանակավորապես։ Անոր հաջորդոր Աբդուլմելիք Աբդալլան իր գազում զորավարին կհրանքե, որ ամեն երբով թավակությամը հայ իշխանները վերացնեն։ Եվ իբր թե հայ իշխանները կգանչվին, որպեսի իրենց համար քրությումը պատրաստվի և հայ իշխանները պատվի արժանանան։ Եվ այս իշխաններ առանց գիտակցելու իրենց ամբողջական մասապն իրենց գլխավոր զինվորներով կներկայանան։ Եվ ասոնք զինաթափվելով երկու եկեղեցիներու մեջ և Նախճեվանի մեջ, ուրեմն իրարու կգապվին և Խրամ եկեղեցիի մեջ շուրջ 700 հոգի երկու եկեղեցիներու մեջ և դուրսեն Տուրերը փակելով գրագի կուտանաս եկեղեցիները։ Եվ մեր իշխաններեն և զորավարներեն 700 հոգի գնահատակվին այստեղով։ Ասիկա չեր փաբել, քանի որ անգամ հայկական զորքին կարևոր ղեկավարությունը վերացուցած էին, գավաքեին անոնց մյուս անդամները և թերի կտանեին։ Ոմանք գնահատակվեին, ոմանք փանդերու մեջ կչարչարվեին իրենց հավատքին համար, Եվ դակավին ուրիշներ, որոնք փոխր էին շատ, մուսլուման գտարձուն էին։ Եվ ասոցում են մեկը, ինչպես ասինք, Վահան Կոխտնացին էր, որ հավանաբար 1400 տարեկան դարայնադեն։ Եվ իրեն իսլամական դրոնքով գվեցնեն, իսլամական իշխանիմը վերածելով զինք։ Սակայն Օմարի ժամանակ, շուրջ 719 թվականին, Հովանեց Օսնեցի կաթողիկոսը կկարողանա համոզել, որ կոնե անոնք որոնք փանդարկված են ազատվին և Հայաստան վերադառնան։ Վահանը, որ Վահապ դարձած էր, գիտեր, որ միայն ինքը քրիստոնեական ընտանիք է մուխար, և գուզե այս առիթով, որ իրեն էլ թույլ տրվի կոնե երթալու դեսներու իր հարազատ երկիրը իր ասկգաններեն անոնք որոնք մնացած են իր հայրենի դունը։ Բայց քանի որ ինքը իսլամ եղած էր, իրեն դժվարություն ունայն,
Yemin ver ço hadu kravardago mu gardon veriren yertal baymana vur yet bili veratanlar yer zarayer uremen ay cemanak var sultanin. Vahan yerta yer iskabes yet vahan gitarına yer mektarla meç omarı gümahana yer aş işkanı gümündacı vur inkir bardaganı kürüldacı yet ir dronin gitarına. Kristo'nun egan gronkin yer nun işkamustana sünyat işkani tüstere yer şurç da stas mektarı yoğurdin gomesin vat harki vat Gabri azad olen ir yer bir kokniyat işkani meç nankin meç. Sagan pampasankner de hasnin muhabiyeyi ne doyga kalp işkanderun sultanin yer kısmin uğraşsen Havadurat, aşkın İslam uğraşat, asla vurucum mu da? Yani bu kolordan kirek var, anon koron İslam'ı kuranan, anon muhabadiş, miyem gısahman bi. Aşkın çmatı, vahal koknatı, gıforçe, tebi füzantiyon et, tali vazat bir. Aşkın kam gine, yıkın oç barakanere, gıamozen, çen sike muranigen, karavana yırtan. Kit çamanak edo, artem duru gıdar azbi, yevamen gomen gısmısın, zik pındrel, çepa galen uhamar. Boroş çamanak, aysterande taparaylı oldu, gaskına gör, bir çıgırna azadil, ays martut çerkeren. Yine ındani gülgütüke, ye veçmeya zin guka. Yevayinde, uremen eçmeya nimeç, gantibi gatoy gosin çamanaki, tavit gatoy gosin, Yev zamanaki ayna demba işkanin Aşot Badrigin Sagayen anonsu ve masnavol okurtyum pambı çıkıtner. Böyle tecvare ammen de amirayı lırdesner gayin Yev ammen gebo güzeyin pırnel zin Yev anon koron giren oktakar bilirlayin Anon kalbini çerpa kalbeyin. Yev aysmart ıstifat geherana aşkanik yanken Yev Gerta yev guze gitnavori yakma abril. İr avot nero, subtiki intersum nero, sagayn tışnamin hosav gahasni. Yev de gwen işkanuhin sevor şiragi adısahman nere heru yevta, voro vede Arap neres kısaden hedabın telzi. Yev ve ço aysmartu taparagan yank varele ev ays vayn vankerumet, gaskina vor pakus bili çıgır nadal ays ir vijagen. Ye buze ansam yersal amirayin nereden al, ye pasadeli gıcak. Ye uremen gal tibi polor ayn vankerun yu canabari intaskin sünik al, ye van amen hızuniyat ve vanalıcı gomen al, ye bu borgeta haye gire çaganların avutki ye hırak kusaki gar canana. Kaç alır var, kanimen gerdero biçe vurfak hasni, Yev hedo alangen, miçev halep, yev aynıgın girenin yer agisine de geherasine yirme. Gorbesi anun kalçı vıdan kıvin yir batcaro. Yev uremen gıhasni ruzuk, aysofa, ruzafa, pızik kuva kağıtı. Gerevi uğur ayna devva amirabed hişam gıpına gel. Yev gınergayana adyan başmanelu amar yir tezi. Yev gıse yes tunun tov, Kristonya yakadın. Yedima yedim Kristonu ülkem veratansadın. Tuk kıseyim mangutyanız, arantim kidak tutyan, yed tuldu ucan, inzi İslam takımlatık. Hedapar yes yedim pun gronkis veratansadın. Kıse yes çer gronk kidem. Yem gırnam ısır var, inçu yes yed Kristonya'dan havatkin veratansadın. Burada da çemün tutir kıse. Çer orenkin baymanlar. Kristo'nun öğütünü ince amal abedi gare buradısı. Agarak bol amir abedi rengi kostana gine baştan tıra ameni galvazne miyen te yet sıkı esak Kristo'nun öğütünü yev hep tutun elise vortunay amen uğranas yev ku Kristo'nun öğütüyan tamarın hadatmış. Sıkan aş kaç yerinde sardı. Bu takavin karasın danegan çıkar.
Ampok çovin gıse geçbidi im havak geç, im nahnine rusev im pun havak geç, geç çemdir nardır ajari. Manuman tişer ovudir hayrı, ak yotar hoki, uremen varvoglerin mege yegadı. Yer gına hadak bi, yer havak gine var, zatkıva uremen havak gelmiş yapıyor. Kristonyan her andiri, ami çabes kavakken anur masutları, yer verç verço vgayaran mınar düşün bi, mardiroşaran mınar düşün bi, ur hıraş ner gıbadayın. Yer pavagan haberi uş, asya gıbadayı uremen yotar yeresin yot pavaganin. Şut yotar karasın çorsin, verçin var keren megun vanayır, arda bas, bor inka etselazer, kukaye bir kıtne, ye batmutunu gılese, te içmez daha dakmadı, aş kaç kristonyayı zivur. Ye kuremen, anor var kakrutunu, batmutunu bir kere naha dakutuyam. Vorbesi haçor çemutne, kitnan, kitnan, ye vagoten, ye vorinagistanan, te hiç gınışana ge kristonyalı. Men, kristonyayın kısın gaysör, yevgı barzenan, merhavatkin hamar. Sagayın ay tavat kısireliner, barda bes, kanibor haye gireçin, nazar yotar, dari araç kristonyayı gazi, men nadora var kristonyayı çengıllar. Ay tavat kısireliner, kanibor menk mıgırdı vazen, barda bes sevagan mıgırdı vazen, lalo amar, men kristonyayı çengıllar. Men kristonya gılan, inç bes uraç surp nahada gıgısı, inç bes yekçerun, aşıkın yeğni gı, yek or zaravana, zaravi yılla, çurin agin, ahbürin gerta. Ayn beş agıse, im ansız, im diroç, im asuduz gı papaki. Yek ay papakı, boş demeyen, zat gezadik, gan boş meyen, gira yorer mekbet gemi dazen. Asudo hep abrilov, asu hoşker kartalov, asu gankı ıntanalov, ayt gel baba gör mekmeyen kristonya gırnanılla. Men kristonya gan havatkı abrum betgeyla. Ayt abrumı men gankı ammen mek orin yem ammen mek zavim betgeyla. Men ammen mek korzı desakma betge sub kirtin, hakka bes morgu da garanin. Mer dürüst batkanların hamal çayın betkeyle. Yemek var men pam mı bidiğinin, varoşum mu bidiğinin, sub kirtin betketimen. Fakayın sub kirtin timel o amar, ay ahbirin türmel o amar, anor çunen betke kımadılar men. Var beş ador zara kızgan, sur pokiyin, nesin çan kızgan. Ama tevoç men kristone ürkünü, sevagar ürkünmünü. Yemek iravum çunen. Hay Kristonya göç veru, yete seva garutunu mu ne merer adı, yete abrum mu çe, yete genki çe mu çe, yete menk az vahan kohtasin şerut ne, yete menk adol gıhı bardanan, mekbette vor batrastırlan, amini zoyeru merhabat ki namar. İç kaysor merhabat gı, aminin verçin derne tışmak tapar. Amin batcarunin gegeçi çıkarı, amin batcarunin sukirgı çıkartarı. Amin batçar gı kıtneng, mer hankistin, mer de garutyan sevayrın hamar. Aslat sireline irbortin, Kristos mezi hamar dıbav. İrbortin, ir arını tapet, goç mehen aske yer bu hasar dar yara. Mez me amin megin hamar, ay soran, ay arını tapvat gı tapmına. Ay arını ir kordu gıdesne, yetemek havatko, Kristosi havatko. Vahan koktansı iyi havatlı ol, mer hayreli havatlı ol, kidak sütcan karoğanan, arjanı vayel gibi ol, ıntanar merin tatsin mi? Hangi sorun? Men aşte, bana man aşte girmek, ol hava uçune, ol azal uçune. Bu evmeki mezi çin eğer, mezi çı sevorin çutuk yegeketi çek yertar, gam çek gırnar yertar. Gam çer havatlı çek gırnar başlı. Kıntre baş yegeretsin, menk mevru jerov, şinadren, kevazaden, uzadaden, iskalu, yevah otelu. Sakay naim azaden, çıkalu. Yer tışmak tapar, aşırma kısanin kazarsı vultem, patatsak meydamat ucunu, çıkar yegeretsin.
چی پندرنی راست دودون چی کارخمه بو ای بوت میان چو پرو های خمات چورن ایلا اصو دو گوه بد یلات چور چورن گربشی ایرن توکگان زراب حکیما یه بیمور ایرن اصوات چن پندرن هگرک اصو پلور چنکین یه بیمور ایرن چن رسر مر نخنیات هواتگن یگار دار تاینرون گنچین Այս մարդիկը վերջվեց, չո ինչ կյանքը մի ունենան։ Նյութական, նյութաբաշ կյանքը, ինչպես ամեն մարդ կապրի, ինչպես սիրելիներ, գենթանիներ կապրի։ Աստված մեզի որդեգրեց, Աստված մեզի ընդրյալ ժողովուրդ մրցացուց, Աստված մեզի ամեն մեկուն իր սով հոգին շնորհքները տվավ, փոխարեն մեզի ճուդան անդարբերություն, Աստուծմե երեսնից կտարձնենք և կաշխատինք ըլլալ ամբետ գերթանիմը, որ գերթա չեխերում մետ խոզի նման գտաբլդգի։ Ասորամար մենք Քրիստոնյա տարձանք, ասորամար մեր նախնիքը իրենց ամեն ինչ ուրացան, պացի իրենց Քրիստոնյական հավատքենք։ Սեր մեծ հայրերը գամ մեկ երուսերում տարաչ, ամեն մեկը գրնար ազատվի լանոցվի, ամեն մեկը, մի են Մահմեդական գրոնքը ընդունեին, մի են թրքանային, ինչպես հովանգրին, և իրենց մաշկ ազատեցին, սկան անոնք այսօր հայության Եվ եգան առապական երգիրներ ուր որ ասան, եվ զերոյեն ուսկուսեցի։ Եվ իրենց գյան գդվին մեզի համար, մեզ մե ամեն մեկուն համար։ Մենք ինչ գնենք այս հավատքը, մենք ինչ գնենք այդ հարժեքները, որոնք իրենք անոր համար մերան։ Եվ լավ մտածեցեք, իմ որպես եկեղեցական, իմ բարդականությունս է ահազանգը հնչեցնել, որ թշտամին չարը, ձեր ամեն մեկուն դունեն ներս մտածե, թշտամին և չարը ձեր զավակները և ձեր թորները ձեր մեկը խրե, դուք տակավինը կնանակ Եվ ավելի վեր են, մեր մած սերունդ ու գործունցուն են, ասված հերու բահ է այս եգեղեցին և այստեղի հայությունեն ինչ կմնա։ Մենք, սիրելիներ, մեզի ձանը խաչ մտրված է, պայց մենք այդ խաչը կիդարծության, Եվ այդ երազները մեր նախնիկը մեր ձնողները չտեսան։ Անոնք ուզեն, որ մենք այդ Քրիստոնյա վայել, ասվածը վայել երազները մենք տեսնենք։ Եվ մենք անոնք իրակորձենք։ Անոնք մի են մենք դրնանք իրակորձել, եթե մեր Քրիստոնյական մեր գյանքը գարողանան թրսևորել այս գյանքին մեր։ Ոչ այս գյանքը առանց ու գրքին, առանց մեր հավատքին, առանց մեր ավանդություններում, ոյ է մեկ ոդարի մեզ մենք ալ գերթանք և այս ավուստրուելական խարնարանին մեջը, մենք Եթե մեր նախնիկը առաջին թարերեն սկսած գիտնայն, որ իրենց զավակները, ձորները, թորները, հաչորդ երողումները, այսպես անվայել երբով բիդիլային, երևի ասված գիտե ինչ մտածեին մեր մասին։ Մենք սիրելիներ բադերազմ ունինք դրելիք, Հատողոս էր մինչև ժամանակի իշխանը, մինչև լերները, ժպնարանները դեղմը չգրծավ այլևս երտավ։ Եվ իր ճագադակիրի իր ձեր կարալ և ամիրավերի մոտը կրած, առանց վախնալու, առանց տադամցելու,
ir havat kabarca çayne. Kit nalog var ador artık inç kırnalılar. Fakat şu vaksa o da bir havat giren, ir asvadı, ir hayre ru asvadı, aveli gare gore. Kante ad aylagron nevrundur vaz polor kostum nevrundur. Mezi aytor boy megi kostum duvat çünü. Arant kostum imek megi havatlı gıtıken bu. Bader az bir taşlı arant tuyuzunuz. Pohanak Kristosi, ıskesnere, anor biçosnere, anor zenker adnere, bader az bir taşlı etalu. Araçina var yani en sıkat bari taşlı bu pahik bu. Aysevo bader az mı çenk dırnar şahi. Yev noren gülsüm yes. Az bardağır çünü meng Ոչ միայն մեր նախնիած ցանկեր ունին, որպես հայ քրիստոնյաներ, նաև բարդավորություն ունին այս երկրի մեջ, այս երկրի համար. Մեր զավակները և թորները պետք է գիտնան, որ այս երկիրը հիմնված է քրիստոնեական արժեքներու հիման վրա. Եվ այդ քրիստոնեությունը պետք է թիմե, պետք է շարունակե ըլլալ այն հիմքերը, որով այստեղի ոչ մեկ անձուր այստեղի քաղաքացի ըլլալ. Այդ օրենքներով պետք է գաբարվի, այդ օրենքներում քրիստոնեական դեսքը պետք չէ փոխվի, որտեղ մարդիկ այդ քրիստոնեական հավատքով է, որ ստեղծեցին այստեղի այս ազատ երկիրը, հետևաբար եթե մենք ուզենք, որ այս երկրի մեջ աստվածավահել, քրիստոնավահել երբով մարդիկ ըլլան, նախ մենք մեր զավակներուն և թոռներուն պիտի պատրաստենք այդպես, պիտի պատրաստենք, որ Ավստրալիա մեջ քրիստոնեությունը իր թիրքեն չսասանի, և դեղի չդա ամեն տեսակ ազատություններու և վայրենություններու։ Մենք խոզերու նման գենթանի ըլլալու գարիքը չունինք, աստված մեզի ադորամար չստեղներ, եթե մենք առանք մի լայն մեզի խոզ ստեղներ, աստված մեզի արժանավայել երկով ստեղներ, մեզի գենթանիներուն ամենաքեղեցիկը, ամենակատարյալը ստեղներ, իր հոգին գենթանարար հավիտենական հոգին դվավ մեզի, և մենք բարդավոր ենք այդ հոգին համար ամեն ինչ ներում։ Միայն այն ադել է, որ մենք իրավունքը գունենան դսելու, որ մենք հայ քրիստոնյաներ ենք, մենք արժանի ենք քրիստոնյա գործվելուն, ոչ միայն որովհետև 1700 տարի, 100 տարի և ավելի տարիներ առաջ մեր նախնիկը հավատքին համար զոհվեցան, այլն մենք կապրինք այդ հավատքը, այդ հավատքը այսօրվա մեր իրականության մաս է բաժինն է։ Միայն այն ադել է սիրելիներ, որ մեր գրնանք Աստծո արքայության Թատաստանին, ներկայանալ և ասել, ես իմ բարդս կատարեցի, ես իմ պատերազմս պատերազմեցա, և ինձ գտնա միայն Աստծո հավիտենականության բսակին արժանի ըլլալ, այժմ և միշտ եւ ավիդյանս, Համիդենից ամեն։